Հայաստանի եվրոպական հեռանկարը որքանով է իրատեսական։ Այսօր արդեն մենք 2 օր է լսում ենք առավոտից իրիկուն եվրոպական արժեքների մասին, սակայն մենք ունենք բավականին եվրոպական արժեքներից տարբերվող իշխանական գործունեություն։ Մենք ունենք քաղաքական բանտարկյալներ, մենք այսօր ունենք մեր հոգևոր հայրերի, մեր սրբազանների բանտարկություն, մենք ունենք քաղաքական, ունեցել ենք քաղաքական մոտիվներով քաղբանտարկյալներ, որոնց հացադուլը կրավորական դիրք է ընդունվել իշխանության կողմից, ինչպես նաև մենք ունենք նաև Ադրբեջանում մեր ռազմաքաղաքական գերիները, ինչը ենթադրում է, որ այս արժեքներով մտնել եւ ասել, որ մենք եվրոպական արժեքներին ենք հարում եւ պետք է եվրոպական ուղղվածություն ունենանք, այդքան էլ ճիշտ չի։ Եւ այս ակցիան եւս մեկ իր, այսպես ասած, ուշադրության գրավում է նրա վրա, որ մեր իշխանականները այսօր ուղղակի, այսպես ասած, գեղեցիկ խոսում են այդ արժեքներից, սակայն իրականում մենք ունենք խոսքի ազատության սահմանափակում, քաղբանտարկյալներ, քաղաքական մոտիվներով տարբեր բռնաճնշումներ, որը կարծում եմ, որ հեռու է եվրոպական արժեքներ համարվելուց։ Ինչու՞ չի նկատում Եվրոպան այսօր այս պաշտոնյաները, որ ներփոխում են Հայաստանի ժողովրդավարությունը, ըստ ձեզ ինչու էին մինչև 2018-ը այդ հանրային շրջանակները ավելի ակտիվ Հայաստանում կատարվողի հանդեպ, քան այսօր։ Ճիշտն ասած, այս պահին կարծում եմ, որ եվրոպացի պաշտոնյաներին ուղղակի ձեռնտու չի նկատել այն ամենը, ինչը կատարվում է Հայաստանում, եւ այսօր մեր հենց դերը նրանում է, որ ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետության բնակիչները չեն տեսնում եվրոպական արժեքներ, քանի դեռ մենք ունենք բանտարկվածներ, հայրենիքի համար մտահոգ մարդկանց բանտարկություններ Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։